Fortuna Yetrum Gratvutyan Jame, duc ditu meg Molorakii Galhavor Tovar Kuma, Varevces. Eva Spes, Varchapet Karen Karapetiana, Kaitseli, Lorum Mars, Ais Masin Haitnie Darcel, Ais Orteri Unetsat, Sashatan Kain Hortak Tutian Antatskum. Lorum Mars Petarum Kandarkvats, Ais Yevail Harceli Mandra Masnere, Anahit Karapetiani, reportajum. Caravartian Hagavari Paștona Ganaraci Naitse Lorin Nahates, Mehun Haritas, Nutin Mars Petetare Catres, vor Caravartian Antamneriu Marzi, Amenatar Berkaruc Neri Hamate Hortacțiune, Ansecat Feluvana Zoritare Catvacan Tehnologia Neri Kentroni Nisteri Dahliciu Muk Narkman Himna Ganteman Elvera Berelue, Loru Marzi Tuntesakan Zargazman Razma Varuciane, Ziragrai Himna Hantijnerin. Artun Albandian Hamapatas Han Hazna Gan Nestevez Varciuneriu Bajineri Peterin, Varcia Petiev, Caravartian Antamneri Het Knar Felic Hantijnerin, Pachaj Makarta. Նախապատրաստվելու համար։ Մարզպետն Ալբանդյանն անդրադարձավ կառավարության որոշման պասիական բանկի կողմից վանաձոր քաղաքի տնտեսական ենթակառույցների զարգացման ուղված հատկացվելիք 20 միլիոն ԱՄՆ դոլարին։ Մարզպետի փոխանցումը տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունում այս հարցի քննարկման ժամանակ քաղաքային զարգացման բևեռների հիմնական ընդհանուր ծրագրի շրջանակներում քննարկման էր դրված վանաձորում ներդրումային հնարավորությունների հարցը։ Վանաձոր համայնքի ներդրումը որպես ծրագրեր իրականացնելու ֆինանսական միջոց Chostra Madrevele, 20 milion dolari guman. După bolor gite, vor asea ca banca head, mitari araci, vor ușa chiaș ca tahne stave, ca să ne lea nahna canțelarit. Baite țărat, mesa matru cci, mengnor, uțunele pentru el, șește de nelo, van azurit, tăptește în zargas comun. Nici pe sa ne vor van azurit tăptește, ai să ne drumai țăragrelov, avem de arat temperul scris argane. Vor vedea. Am venit la ta ochii ce mi-e sa mare, van azurit tăptește, am social tăptește, ca să ne zice. Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության զբոսաշրջության պետական կոմիտեն Լոռու մարզպետանին տրամադրել է համապատասխան տեղեկությունների անվանացանք, որի միջոցով պետք է ձևավորվի մարզի ակտիվների գրանցամատյանը՝ իր ազգային ավանդույթներով, պատմական ու արդի մշակույթով, բնությամբ ու կլիմայական պայմաններով։ Ծրագիրը շարունակական է ու մարզկենտրոնից հետո օրակարգային է նաև Ստեփանավանը։ Ստեփանավանի 6 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրումամբ զարգացման փաթեթի պատրաստումը։ Ամեն շաբաթյա խորհրդակցության անդրադարձ եղավ նաև նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքներին Հայաստանի Հանրապետության համապետական ընտրությունների կազմակերպման նախապատրաստական աշխատանքներին, ֆրանկոֆոնիայի երկամսյա կազմակերպման Լոռու մարզի 2017-25 թվականների զարգացման ռազմավարական ու համայնքների զարգացման հնգամյա ծրագրերի մշակման ու հետագա աշխատանքների ընթացքին, ինչպես նաև համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման ձմեռային զորակոչի աշխատանքների և պահեստային կառավարման կետերի մասին հարցերին։ Խորհրդակցության ավարտին Մարս պետը տվեց նաև հանձնարականներ։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Վանաձոր քաղաքի 2016 թվականի բյուջեի կատարողականի վերլուծություն։ Հիմա ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Վանաձոր համայնքի 2016 թվականի բյուջեի 12 ամսվա կատարման վերաբերյալ հաղորդման համաձայն եկամուտների գծով բյուջեն կատարվել է 95.8%-ով։ Նախատեսված 2 միլիարդ 498 միլիոն 660.6 հազար դրամի դիմաց փաստացի մուտքերը կազմել են 2 միլիարդ 393 միլիոն 245.2 հազար դրամ։ Նախորդ տարվա համեմատ եկամուտնաճել է 67 միլիոն 39.3 հազար դրամով։ Վարչական բյուջեի մասով եւս կատարողականն անցնում է 95%-ի շեմը՝ 95.4%։ Իսկ ֆոնդային բյուջեի եկամուտների կատարողականը կազմել է 107.2%, թեև նախորդ տարվա համեմատությամբ նվազել է 16 միլիոն 931.5 հազար դրամով։ Նախորդ տարվա համեմատ վարչական բյուջեի եկամուտն աճել է 123 միլիոն 274 հազար դրամով։ Դրական ցուցանիշի աճը պայմանավորված է սեփական եկամուտների հավաքագրման եւ պաշտոնական դրամաշնորհների գումարների ավելացմամբ։ Սեփական եկամուտների գծով բյուջեն կատարվել է 97.5%-ով։ Նախորդ տարվա համեմատ մուտքերը աճել են 10 միլիոն 460.3 հազար դրամով։ Երևույթը պայմանավորված է գույքահարկի, տեղականությունների եւ ապահովության գումարների ավելացմամբ։ Գույքահարկի փաստացի մուտքը կատարողականով մյուսներից ամենաբարձրն է՝ 112.2%։ Նախորդ տարվա համեմատությամբ այն աճել է 243 միլիոն 7 հազար դրամով։ Ամենացածր ցուցանիշը հողի հարկինն է՝ 70.7%։ Նվազման ցուցանիշը նախորդ տարվա համեմատությամբ կազմում է 3 միլիոն 625 հազար դրամ։
Պետական եւ տեղական Թուրքի մուտքերը համապատասխանաբար կազմում են 89.4 եւ 102.3%։ Այլ եկամուտներից ստացված մուտքերը 83.7% կատարողականով բերել են 12,859.2 դրամ։ Այս դեպքերը պայմանավորված են հիմնականում ավտոհանձնական բարձրավարների Պետությունն այս տարի բանաձևի իր մարմիններին պատվիրակած լիազորությունների իրականացման համար նախորդ տարվա համեմատությամբ հատկացրել է 255.2000 դրամով ավելի գումար։ Այն է 61.424.8000 դրամ, կատարողականը կազմել է 100%։ Ֆինանսական համահարթեցման համար պետական բյուջեի տրամադրված գումարը ևս 2016-ին աճել է 58.767.6000 դրամով, կազմելով 1.324.034.9000 դրամ։ Այլ դոտացիան փաստացի կազմել է 227.834.5000 դրամ, նախորդ տարվա համեմատությամբ 55.305.4000 դրամ աճով։ Սուբվենցիաների գծով 7.201.9000 դրամ նպատակաուղված է եղել երաժշտական և արվեստի դպրոցներում ազգային, փողային և լարային նվագարանների գծով ուսուցման համար։ 1.5 միլիոն դրամ էլ վարձատրվող հասարակական աշխատանքի կազմակերպման միջոցով գործազուրկների ժամանակավոր զբաղվածություն է ապահովվել։ Վարչական բյուջեի տարեսկզբի ազատ մնացորդը կազմել է 19.492.9000 դրամ։ 2016-ին Վանաձոր քաղաքի դրամարկղային ծախսերը նախատեսված 2.498.660.6000 դրամի դիմաց կազմել են 2.366.335.5000 դրամ, կատարողականը 94.7%։ Վարչական բյուջեի մասով գրանցվել է 94.9% կատարողական, թեև ծախսերն աճել են 127.131.000 դրամով, մինչդեռ ֆոնդային բյուջեի մասով ծախսերը նվազել են 30.556.6000 դրամով։ Վանաձոր քաղաքի 2016 թվականի բյուջեի եկամուտների ու ծախսերի կատարողականների մանրամասներին կարելի է ըստ համապատասխան դասակարգումների ծանոթանալ Վանաձորի քաղաքապետարանի vanadzor.am պաշտոնական կայքէջում։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Մեկ առողջապահական լուր Նորմետ բժշկական կենտրոնում սպասվում է բացառիկ հանդիպում, մանրամասները տեսանյութում։ Բացառիկ այցով Հայաստան կգա աշխարհում ամենից շատ անոթների լազերային միջամտություններ իրականացրած BioLight ընկերության լազերային արդյունաբերության ներկայացուցիչ բժիշկ Դրագիջը։ Այսի նպատակը հայաստանյան բժիշկների հետ դասընթացներ անցկացնելն ու փորձի փոխանակությունն է։ Նորմետ բժշկական կենտրոնի հրավերով բժիշկ Դրագիջը Եվրոպայում հայտնի իր տեխնոլոգիայի կիրառման փորձով կկիսվի նաև Նորմետի բժշկական անձնակազմի հետ, նաև կիրականացնի վիրահատություններ։ I think that the cooperation between the countries, between the doctors and inside of the medicine is very important because in that way Կարծում եմ բժշկության մեջ տարբեր երկրների եւ բժիշկների միջև համագործակցությունը շատ կարեւոր է, քանի որ այս կերպ մենք կարողանում ենք տարածել մեր գիտելիքները, փոխանակվել փորձով, բժշկության մեջ նորամուծություններով, իսկ Նորմեդի հետ համագործակցությունը կարեւոր է հատկապես մարզի բնակչության համար, քանի որ անոթների վիրահատության նոր մեթոդն ավելի հասանելի է դառնում։ Ես պատրաստվում եմ իմ ամբողջ փորձը կիսել տեղի բժիշկների հետ, հետագայում էլ կապի մեջ կլինենք և կշարունակենք համագործակցել միմյանց հետ ցանկացած հարցի շուրջ, որը կապված է այս հիվանդության ախտաբանության հետ։ Բժիշկ Դրագիջի խոսքով լազերային վիրահատությունները հեղափոխություն են ժամանակակից բժշկության մեջ և համեմատելով մինչ այժմ կիրառած հին կամ ավանդական վիրահատական մեթոդների հետ, որոնք ավելի ագրեսիվ են ապակինման համար, ավելի երկար ժամանակ պահանջող, բացի այդ թողնում են շատ սպիններ, արդյունքում ձևավորելով էսթետիկորեն ոչ հաճելի տեսք, լազերային տեխնիկան իսկապես հեղափոխական է։ Comparing with the old that old technique, the laser technique is really revolutionary. It brings Լազերային վիրահատությունը մեծ հնարավորություն է ընձեռում ամբուլատոր պայմաններում վիրահատություն իրականացնել արագ ընթացակարգով եւ ապահովել արագ ապակինում։ Վիրահատությունից անմիջապես հետո հիվանդը կարող է տուն գնալ եւ վերադառնալ իր առօրյային։ Սպիներ չեն մնում եւ էսթետիկական արդյունքը կատարյալ է։ The aesthetic results are perfect. Նորմետ բժշկական կենտրոնի հաճախորդները տեղեկությունների համար կարող են զանգահարել 0322-24090 հեռախոսահամարով։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։
Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 17-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արատյան դաշտում, Արագածոտնի և Այոց ձորի նախալեռնային գոտիներում հատկապես գիշերը և առավոտյան սպասվում է մառախուղ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, սպասվում է արևային առանց տեղումների եղանակ, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, այստեղ սնդիկի սյուն արևոտյան ժամերին կգրանցի 9 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Արևոտյան կողմ սպասվում է անպամանջություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, իսկ ցերեկը կբարձրանա 3 աստիճանով։ Մարզկետրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն արևոտյան ժամերին կգրանցի 8 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ է սպասվում, օդի ջերմաստիճանը գիշերը կբարձրանա 2, իսկ ցերեկը 3 աստիճանով։ Երևանում հունվարի 17-ին անպամացությունը և մառախուղը կպահպանվեն, գիշերն այստեղ կանխատեսվում է 8, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Նաշենի ոլորաններում M11 ավտոճանապարհին Սոտ Քարվաճար հատվածի 26-35 կիլոմետրին և Արթենյաց Լեռնանցքի մինչև 7 կիլոմետրը, M6 ավտոճանապարհի Ստեփանավան Ալավերդի, M8 ավտոճանապարհի Վանաձոր Դիլիջան հատվածներում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, հաճելի աշխատանքային շաբաթ ենք մաղթում, շուտացեք հաճախ, ցտեսություն։